Վաշինգտոնը խիստ անհանգստացած է Ռուսաստանի պահվածքով, այդ թվում ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնու ձերբակալությամբ, հայտարարել է Միացյալ Նահանգների նորընտիր նախագահ Ջո Բայդենն, ընդգծելով ինքը չի վարանի ռուսական կողմի առջև բարձրացնել խնդրահարույց հարցերը. Մենք կարող ենք աշխատել մեր երկողմ շահերից բխող հարցերի, օրինակ, միջուկային զենքին վերաբերող նոր պայմանագրի վրա, միաժամանակ հստակի ցույց դնել Ռուսաստանին, որ շատ մտահոգված ենք նրա պահվածքով։ Լինի դա Նավալնու հարցում, հաքերների թե հաղորդումների, ըստ որոնց ռուսները պարգևավճար են տվել Աֆղանստանում ամերիկացի զինվորների սպանության համար։ And I will not hesitate to raise those issues with the Russians. Ավելի վաղ Սպիտակ տան խոսնակը հայտարարել էր նորընտիր նախագահը Ռուսաստանի իշխանություններին արձագանքելու հարցում դիտարկում է հնարավոր բոլոր տարբերակները։ Ջո Բայդենն արդեն իսկ սկսել այս ուղությամբ քայլեր ձեռնարկել, հայտարարել էր Սպիտակ տան խոսնակ Եմսակին։ The president tasked his national security team, his intelligence team, Նախագահը հանձնարարել է ազգային անվտանգության, ինչպես նաև հետախուզության հարցերով զբաղվող իր մասնագետներին քննել Ռուսաստանի հետ հարաբերություններում առկա հարցերը, այդ թվում Ալեքսեյ Նավալնու թունավորումը։ Մենք սպասում ենք, որ մասնագետները տան իրենց գնահատականը, բայց ինչպես միշտ, նախագահը իրավասու է արձագանքել այն ժամանակ եւ այնպես, ինչպես ինքը կորոշի։ Ես որևէ տարբերակ չեմ բացառում։ Կրեմլի դեմ հնարավոր պատժամիջոցների մասին է հայտարարում նաև Եվրամիությունը։ Դաշինքի անդամ 27 երկրների արտգործնախարարները 3 հատուկ հանդիպում էին նախաձեռնել քննարկելու, ինչպես են այսուհետ կառուցելու հարաբերությունները Ռուսաստանի հետ ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնու և նրա հազարավոր աջակիցների ձերբակալությունից հետո։ Նրանք պետք է ազատ արձակվեն, այս հարցում բոլորս էինք համակարծիկ, հանդիպումից հետո հայտարարեց Գերմանիայի արտգործնախարար Հեյկո Մասը։ Darüber sehr schnell sehr einig geworden. Մենք հիշեցնում ենք Ռուսաստանին, որ հենց իր սահմանադրությունն է ամրագրում մարդկանց խաղաղ ցույցերի, օրենքի գերակայության սկզբունքները, եւ Եվրամիության ու Ռուսաստանի միջև հարաբերություններում այս հարցը չի կարող շրջանցվել։ Միության արտաքին հարցերով հանձնակատար Ջոզեփ Բորելը հաջորդ շաբաթ կայցելի Մոսկվա, որպեսզի հստակ ընդգծի մեր դիրքորոշումն այս հարցում։ Կրեմլի կոշտ քննադատ Նավալնին ինձ ձերբակալվել է մոտ 10 օր առաջ։ Սիրավապահները պնդում են, թե ընդդիմադիր գործիչը, որի դեմ հայրենիքում մի շարք գործեր են հարուցված, իր գտնվելու վայրի մասին դաշնային ծառայություններին պատշաճ կերպով տեղյակ չի պահել։ Եվ սա այն դեպքում, երբ վերջին ամիսներին միջազգային լրատվամիջոցները գրեթե շուրջօրյա ռեժիմով էին պատմում և ցուցադրում Նավալնուն։ 44-ամյա տղամարդը անցած օգոստոսին նանակնկալ կորցրել էր գիտակցությունը Տոմսկ-Մոսկվա չվերթի ժամանակ և տևական պայքարից հետո Կրեմլի թողտվությամբ տեղափոխվել Բեռլին, Շարիտիե հիվանդանոց։ Գերմանացի բժիշկներն ավելի ուշ եզրակացրել էին նախագահ Պուտինի քննադատը մահափորձի զոհեր դարձել, նրան փորձել էին թունավորել Նովիչոկ նյարդապարել տիկ նյութով։ Չնայած այդ մասին բազմաթիվ ապացույցներին, մինչ օրս Ռուսաստանում այս փաստով նույնիսկ քրեական գործ չի հարուցվել։